Hanen hor, jevort wo, jevok wun serpo, amen. Hairabedagan, ortmutiam, Christoniagan, chem sirov, jev azgain, var abrumnero, gochchunem, mer jogovurtin, sireli zavaknere. Հարցյալ զաղգազարդված է Անտիլիասի մայրավանքը, զաղգազարդված է նաև այսօր հայոց աշխարը, Հայաստանը, Ղարաբաղը և ամբողջ Սփյուռքը և մեր ժողովրդի զավակները վերանորոգ հավատքով Var հույսով ու բայձար դեսիլքով գողջունեն մեր պղջին Հիսուսի Քրիստոսի մուտքը Երուսաղեմ։ Հոգեկան անհուն ուրախությամբ կրեստեմ մեր ժողովրդի զավակները, մեր ծնողները իրենց Զավակներուն հետ այսօր եկած են ողջունելու Քրիստոսի մուտքը Երուսաղեմ։ Սա բահը, սա դեսարանը մեր ժողովրդի կյանքեններ, հոգեբարար է, կոտեբնտիչ է, որովհետև սա բերջախոս վկայությունն է մեր ժողովրդի զավակներուն ամուր գարչածության, մեր քրիստոնյական հավատքին, մեր փառոյական արժեքներուն և ազգային իդեալներուն։ Որքան կոտեբնտիչ է այսպես տեսնել մեր ժողովրդի զավակները միասնապար, միությունը մեր ժողովրդի զորության աղբյուր է, որքան կոտեբնտիչ է ու բայձարագերբիչ տեսնել մեր ժողովրդի զավակները, ծնողները իրենց մանուկներուն հետ, սիրելի ծնողներ, մեր ժողովրդի աբական թուք պիտի գերդեք և ձեր զավակները քրիստոնյական արժեքներով, ազգային արժեքներով ու երազներով մեծնեք, գերդեք, գազմավորեք։ Այսօր ինձ համար հատուկ ուրախություն է ողջունել Ղարաբաղին, մեր սիրելի Ղարաբաղին վարչապետը բարոն Արա Հարությունյան։ Ահավասիկ գրեստեք երիտասարդ վարչապետ Արցախի Հանրապետության, Արցախը մեր ժողովրդի կյանքի օրագարկին վրա առաջնահերթություն է, Արցախի հզորացումը մեր ազգի Հայաստանի հզորացումն է։ Սիրելի ժողովուրդ, այս բայձար արավոտում գաղութեմ ըստված, որ ամեն օր ու ամեն ժամ մեր կյանքը այսպես բայձարագերբ է, զաղգազարդ է Հայաստանին, Ղարաբաղին, Լիբանանի մեջ և ամեն տեղ։ Գաղութեմ Աստված, որ մեր ժողովրդի կյանքը լեցնե երջանկությամբ, առողջությամբ և հաջողությամբ այժմ և միշտ, Եվ ավիդյանս հավիդենից ամեն։